Ես իմ ծառայությունը սկսել եմ 1990 թվականից, երբ որ Ղարաբաղյան շարժումը կար, ու ստեղծվեց հատուկ գունդը, դեռ պաշտպանության նախարարությունը չկար։ Այդ ժամանակ սկսել ենք մեր ծառայությունը, կարելի ասած, բանակում։ Ծառայել եմ հայկական բանակում 20 տարի։ Իմ մասնակցությունը լուման շատ համեստ է հայոց բանակի կազմավորման գործում։ Սա իմ տունն է, սա իմ երեխաների տունն է, երեխեքս են սա, դրա հետ միասին իմ թոռների տունն է։ Եվ պարզ է, որ ես պետք է անեմ, ով պիտի անի ինձ բացի։ Արդեն 6-րդ տարին է կանաչապատում եմ աշխատում։ Հնարավորինս կարողացել ենք այնպիսի աշխատանքներ անել, որ փառք Աստծո այսօր Երևանը մի քանի տարվա առաջվա համեմատ ահագին բարելավել է։ Զինվորական լինելը օգնում է կոնկրետ բոլոր տեսակի աշխատանքներում, թե դիսցիպլինայի հարցում, թե կոփվածության հարցում, նամանավանդ այս աշխատանքում, որովհետև դուրսն ենք աշխատում, ֆիզիկական պինդապետ լինել։ Շնորհավոր հայոց բանակի օրը և փառք մեր բոլոր նահատակներին։ Շնորհավորում եմ մեր բանակի ամբողջ անձնակազմին, ցանկանում եմ մեր շարքայինից մինչև բարձրագույն հրամանատարական կազմ, բոլորին առողջություն, հաջողություն, կարգապահությունն էլ ավելի ամրապնդվի, բանակի պրոֆեսիոնալիզմը ավելի բարձրանա, որովհետև առանց պրոֆեսիոնալ, առանց լավ մասնագետ սպայի և զինվորի բանակը ի վիճակի չի լինի կատարելու իր խնդիրները։ Շնորհավոր հայոց բանակի օրը։